Հայդելի հերոստատիտողներ, իրավուն թե հերոստատեսությունն այս պահին գտնվում է հայ մշակութային Սիվան միությունում։ Հայաստանյան ներկայիս իրավիճակի մասին զրուցելու ենք միության անդամ Արգին Մաթևոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մաթևոսյան, վստահ եմ, որ հետևում եք հայաստանյան այս օրերի իրադարձություններին։ Ձեր կարծիքն այս ամենի վերաբերյալ։ Տեսեք, արդեն երկու պատերազմից վեր եւ նոյեմբերի 9-ի կապիտուլացիան պայմանագրից ընկելուց հետո այդ ցարաբասիկ պայմանագրից հետո արդեն իշխանությունների անգործությունը Երևան եկավ եւ ճշնամու ամենօրյա հարցերում զարգացումը եւ առաջխաղացումները մեզ երևի հուշում է, որ երևի 21-րդ դարում ամենածանր եւ դաժան օրերն են անցկացնում հայ պատմության մեջ։ Պարոն Մաթևոսյան, տեղյակ եք, որ 124 մտավորականների կողմից Հայաստան դաշնքին սատարել գոչին այսօր միացել են ևս 133 հայ մտավորականներ։ Այո, եւ պետք է ես ձեզ ներկայացնեմ, որ հայ մշակութային Սիփան միության ներկայացուցիչները եւ սկաուտական բաժանմունքի անդամները գոչով հանդես են եկել այսօր եւ իրանահայտում, որ գտնվում են Հայաստանի Հանրապետության ղեկավարության նկատի դիմել եւ Հայաստան տարածքում են իրաց գոչով հանդես են եկել, խնդրել են, որ ի նպաստ Հայաստան դաշինքի քվարկության մասնակցեն։ Պարոն Մաթևոսյան, նոյեմբերին ստորագրած պայմանագրից հետո Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության մտահոգ Փաշինյանի եւ նրա կառավարության հրաժարականը պահանջեցին Հայաստանի Հանրապետության բոլոր 4 նախագահները, ամենայն հայոց եւ մեծի տան գերիկա կաթողիկոսները, ընդդիմադիր քաղաքական ուժերը, մտավորականների ու մշակութային գործիչների մի մասը, օտար երկրների եւ Հայաստանի հեղինակավոր գիտահաստատությունների համալսարանների մի խումբ հայ գիտնականներ եւ գիտաշխատողներ եւ այլն։ Ինչպեսին էր արձագանքը իրանահայ իրականությունը։ Ուրեմն իրանահայությունը բացառված չէ, այդ հետպատերազմական օրերում շոկային վիճակ էր տիրում հասարակության մեջ, բայց միությունները եւ հաստատությունները իրանահայությունում մի հատ մեկտեղ կոչ են հայտարարել եւ այդ կոչում ամբողջ իշխանությունից հրաժարական են պահանջել։ Հայաստանի սահմանների փոփոխությամբ մտահոգ է նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Ձեր տեսակետն այս հարցի շուրջ։ Իրան եւ Հայաստանը հիմնականում ֆինանսիալում ներկայում մոտ եւ դաշնակից հարևաններ են համարվում։ Իհարկե վերջին 3 տարվա մեջ ամեն փորձ կատարվել է, որ այս հարաբերությունների մակարդակ ամենացածր սահմանների հասնի։ Եվ իմ կարծիքով, իմ տեսակետով Իրանի համար Հայաստանի Հանրապետության իշխան սահմանները կարմիր դից են, հենց այդպես, որ հայտարարություններում արտաքին գործոստ նախարարությունում քանի անգամ հանդես են եկել եւ Երևանում են այս հարցին արտարկել, դա մի հատ իրականություն է, որ մենք եթե կարողանանք Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերությունները կարգավորենք եւ նորմալ եզրի վերադարձնենք, կարողա մեզ համար շատ ստրատեգիկ հարևան եւ դաշնակից լինի։ Ինչու դասեր չքաղեցին պատմությունից։ Թուրքիան շարունակում է հետևողականորեն իրականացնել մեծ Թուրան ստեղծելու իր ծրագիրը, իսկ մենք այն ազգն ենք եղել պատմության տարբեր շրջաններում, որ կանխել ենք մեծ Թուրանի ստեղծագործման գաղափարի դեմ եւ այդ աշխատանք մեր պատմությամբ կարողացել են կանխել դրա իրագործել, բայց ներկայում արդեն զարգանում է այն մտածելակերպը, որ նաև հնարավոր է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքից օգտագործել կապել Ադրբեջանի Թուրքիային եւ նրանք կարողանան մեծ Թուրանի ծրագիր իրականացնել եւ արդեն խոսքը գնում է դեպի Թուրանական բանակի ստեղծման սենին եւ ավելի մեծ նպատակներ են հրահրում այդ հարցերում։ Մենք ինքն կարծում պետքա պատրաստ լինենք ամեն սենարի, պետքա կանխենք ամեն հարց եւ նայենք իրապես ամեն հարցին, թե որպես ճշնամի, թե որպես հարավան երկիր, ամեն կողմն ունի իր բացասական եւ դրական կողմերը։ Ես այդպես եմ մտածում։ Ինչ ակնկալիք ունեք գալիք ընտրություններից։ Իմ ակնկալիքը նախ գործադիր հանձնախումբնա, որը ծրագրում եւ գործադրում է ընտրությունները եւ արդարացի մոտեցումը իրացից պահանջում, եւ քաղաքական բոլոր խմբակցություններից, զուսակցություններից եւ դաշինքներից,
հետ ընտրության օրերում կարիք կա մեզ համերաշխություն և հեռու մնալ և զերծ մնալ քաղաքացիական բախումներից և նման մոտեցումներից։ Ես կարծում եմ անկախ դրանից, որ արդյունքը ինչա լինելու, պետք է ընդունենք դրան և հետ այսու համախմբված և միասին աշխատենք դեպի առաջադեմ Հայաստան։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Թեյրանի հայ մշակութային Սիփան միության անդամ Արգին Մաթևոսյանը։